Si Christos si voros tovanu, parkes teras vas mer proshume aseostvo. Teren mer Hisos Christos ase, amen amen asem zes. Yete vochaden zoren ankial het kir meranitin ken mienka, abayete meraniti bazu martiun sarnem. Vor sirezan zan yur artsake hzna yev vor atya zan zan yur ashkharis es miki kyansn avidenagan spahes tsesna yete vok zis pashtits kni him yegesse yev vor yestem an yev pashtonyan im yegitsi yete vok zis pashtits patves tsesna hayrni Ivere Yerusalem, Ibna Karanes, Reshta Katsoryenot, Yeah.
Հոգվոց նանգուցելոս Քրիստոս Աստված արահանգիստ եւ ողորմություն եւ մեզ մեղավորածը շնորհյաս փողություն մանցանաց։ Եվ եւս խաղաղությանս Տեր աղաչես ուկված ընհանգուցյալ հոգվոց աղաչես ուգս բրգիչ է մեր Քրիստոս զիզնոս անդարդարսն դասսե եւս մեզ կեցուսե շնորհի ողորմության յուրո ամենագարդերասված մեր գեցո եւ ողորմիա Տեր ողորմիա, Տեր ողորմիա, Տեր ողորմիա։ Մի վարքան քահանայի մեքենան է, հիմա գահանը։ Քրիստոս որդի Աստուծո անուխակար եւ բարեգութ գտա քորարչական սիրոդի հոգի սանգուցյալ ծառայեսկո։ Նամանավանդի հոգի ստորոք հանգուցյալ։ Երբ յուլումյան ծառայեսկո սպանիտ այդերի։ Հիշա նաեւ բոլոր այն զինվորներին եւ հերոսներին, ովքեր իրենց կյանքը դրեցին հանուն հայրենիքի եւ հանուն Իշա հավուր մեծի գալեսյան արդյունության քո արարժանի ողորմության, քաղության եւ թողության մեղած դասավոր յալ պայծառացում սուրբ քո աշակող մի անդասում։ Ձգյուս Տեր եւ արարի ամենեցուն դատավոր կենթանի այց եւ մեռելոտ եւ քեզ վայել է փառք իշխանություն եւ պատի այժմ եւ միշտ եւ հավիտյան ցավիդերից ամեն։ Որդիալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղեցի անուն քո, Եգեսը արքայություն քո, եղիցին կամքո, որպես երկինես եւ երկրի, ըսաց մեր հանապազոր տուր մեզ այսօր, եւ թող մեզ պարտիս մեզ, որպես էլ մենք թողում մերոս պարտապանած, եւ մի տանիրս մեզ ի փորձություն, այլ բրկյած մեզ ի չարե, զիքոյի արքայություն եւ զորություն եւ փառք Դավիթյան Սավիդենից, ամեն։ Ողոր մի Աստված, Աստված հոգին լուսավորի, հարատև, մշտատև, ահոտ, խուն, սիրելի, հիարի, հոգու, իշատակի, համար, իշատակ, նարդարոջ, ոտնիկյան, եվեցի, ողոր մի Աստված, Աստված, ողոր մի Աստված, ողոր մի Աստված, ողոր մի Աստված, ողոր մի Աստված, Սուրելի բարեկամներ, Տարոջան մի վարկյան, ինձ Ստղաները այդպես էլ հանգիստ չունեցան, նրանց հոգին հանգիստ չունեցավ նույնիսկ նահատակությունից հետո։ Մենք բոլորս ենք դժբախտ տկաները, ականատեսներն եղանք, թե ինչպես հայրենիքում իշխանությունը զավթասները մերժեցին, մասունքը համաձեցին պաստորան, մենք չենք մոռացել, թե ինչպիսի բախտի արժանացավ երի հոգե եղբայրներից, ասենք լավում եք մեր ժամի մասունքները տարիներ առաջ, դա գոնե մենք գիտեինք մեր թշնամուն ձեռաներ, չէ, երկար տարիներ մերժում էին մասունքը վերադարձնել, հետո իբր հայտարարեցին, որ վերադարձրել են, հետո պարզվեց, թե ինչ են վերադարձրել, հետո Պիերինը ու այդպես, այդպես, այս տեսակը կարծես թե մերժվում է մեր հանրության կողմից, այդպես չպիտի լինի, այսօր այս հանգրվանում, որ հայտնվել է արդեն երկար տարիներ, 5 տարի, 10 տարի մեր հանրությունը թևաթափ վիճակում, հենց այս տեսակն էր, չեմ ես պետք, նստած բոլորս ինչ-որ հրաշքի ենք սպասում, ինչ-որ անհավանական բանի ենք սպասում, պորտկումի ենք սպասում, այդ ճիշտ նման իրավիճակ էր 70-ական թվականներին, որ որևէ մեկը չէր կարող երևակայել, որ այդ թևաթափ վիճակում, երբ մեր ծրիվ եկած ժողովուրդը իր համայնքներում զբաղված էր կենցաղային հոգսերով, իր հիմնական խնդիրը իր խանութներ, իր աշխատավարձներ, իր բիզնեսներ, եւ տարին մեկ անգամ ապրիլի 24-ից ապրիլի 24 ինչ-որ բան էր, ու հանկարծ, չգիտեմ, շանթ ու որոտի նման այս տղերքը հայտնվեցին ու մեր ամբողջ
սփյուրքը գլխի վայր շուր տվեցին։ Այդ թանձրացած ճահիճու մետիշ փոթորիկ արեցին։ Աշխարհով մեկ թնդասրեցին իրենց պայքարը և մեզ համար վաստակեցին հպարտության, արժանապատվության այնպիսի պաշար, որ մինչև այսօր տենց անխնամսխում ենք, մսխում ենք ու դեռ ինչև վերջ չի վերջացել։ Մի առիթով ես նրանց կոչել եմ զինաթափ ազգի զենքը։ Իսկապես զինաթափ էինք և այսօր էլ զինաթափ ենք։ Բայց եթե 70-ականների զինաթափ սերունդը այսպիսի զենք ունեցավ, մեկը մյուսից փառահեղ զենք, այսօր ով է մեր զենքը? Չկա։ Կա։ Գլխահակ գեներալներ, շնից շատ գեներալներ, որ չգիտեմ, թրքաբարոյի առաջ այնպես ձիք ու գլխահակ են կանգնում, որ նայում գետինն ես մտնում։ Այս փյուրքում մենք գեներալ չունեինք, ոչինչ էլ չունեինք, այդ որտեղից ծնվեցին այս տղերքը։ Անհավանական է թվում, արդեն անհնարին է թվում։ Այնպես որ, սիրելի բարեկամներ, մենք պարզապես պարտավոր ենք անընդհատ ոգեկոչել, այս պատմությունները հատիկ-հատիկ քիերը կլինի, Մկրտիչը կլինի, մյուսը կլինի, Լևոնը կլինի, Զորապը կլինի, մեկը մեկից երևելի, այս պատմությունները շարունակ պիտի տարածենք, որպեսզի այս տեսակի արմատը չկտրվի մեր մեղավոր ցերից, առավել ևս մեր օրերում։ Հազար փառք, ափսոս, որ մի առիթով ես հիշում եմ 2000 թվին, երբ որ զորավարի ասունքները վերջապես Փարիզից բերում էին, մի լրագրող զանգեց, ասաց, քանի պատմաբանի մոտ գնացել եմ, սկսեցին նույն պատմությունները ծնվել է, ինչ թվին շապին գարայի սարում, բան, խնդրում եմ մի միտք ասի, ասում եմ, հեռախոսով լուրջ չի էլի, բայց ինչ անեմ, օգնել եմ, այսպիսի բան ասացի, ասի, մենք հարկադրված ենք լինելու երրորդ անգամ էլ անհանգստացնել զորավարին։ 2000 թվին այդպիսի բան ասելը, չասեմ համարձակ, անհնար բաներ, այնուամենայնիվ այդ թերթում լույս տեսավ երկար բանավեճերից հետո, նկատի ունեի, որ լեգենդը չի կարելի բերել ինչ-որ մեղավոր մահկանացուի շիրիմը զարդարելու համար։ Երրորդ անգամ էլ, չգիտեմ, երբ մենք պիտի անհանգստացնենք զորավարին, ինչպես երրորդ անգամ պիտի անհանգստացնենք Պիերին, նրա հանգրվանը իր եղբայրների կողքին է Եռաբլուրում, չգախնի բանակի համալիրում։ Հազար փառք ես տղերքին, հազար փառք Պիերին, նա մանավանդ, որ 2 օր հետո, օգոստոսի 7-ն է, նորագույն զինյալ պայքարի նահատակների հիշատակի օրն է, որ հայտարարեց գաղտնի բանակը, նկատի ունենալով նաև իր պայքարին ձայնակցած մյուս զինյալ խմբերի նահատակներին, կլինի հցամը, նոր դիմադրությունը, հայ հեղափոխական բանակը, որը նույն հցամն է 83-ից անվանափոխված, այսինքն այս հիշատակի օրը հայտարարելիս գաղտնի բանակը երբեք խտրություն ու տարբերություն չէր դնում Սփյուռքի զինյալ պայքարի նահատակների մեջ, հազար փառք տղերքի, խնդրում եմ։ Կարոջան, եթե պիտաս մի երկու բան Հայ ժողովրդի պատմությունը միշտ լեցուն են եղել պատերազմներով, կռիվներով, հերոսական գործողություններով, անհատի դերի մեծացումով և անհատի դերի պարտադրանքով պատմության ընթացքը փոխել։
Այդպես է եղել դարերի վեր, այդպես է եղել Մեսրոպ Մաշտոցի ժամանակ, երբ անհատը փոխեց ամբողջ ժողովրդի ճակատագիրը։ Մաշտոցը տվավ գիր գրականություն, եւ այդ գիր գրականությունով մենք արդեն կռիվ ենք տալի աշխարհի դեմ 1700 տարի։ Այդպես է եղել այ ժողովրդի պատմությունը։ Եվ այդպես էլ կմնա։ Այդպես էլ եղավ 1973 թվականին, երբ ծերունի 73 տարեկան Գուրգեն Յանիկյանը օրը ցերեկով անամբ երկնքում արեց այնպիսի ամպրոպ, որ աշխարհի պատմության ընթացքը, հայ ժողովրդի պատմության ընթացքը աշխարհի մեծերը չեն կարողանում հասկանալ եւ չեն էլ հասկանալու, թե ինչպես երրորդ սերունդը, որը չի տեսել իր երկիրը, կարող է այդպիսի սխրագործություն անել։ Դա հայի ֆենոմեն է եւ այդպես էլ կմնա։ Հիմա, երբ հարյուրավոր տարիներ հետո, դարեր հետո, մենք կարողացանք ունենալ պետություն եւ պետականություն, պետք է հասկանանք, թե ինչ է պետականության հիմքը, պետք է հասկանանք, թե ինչ է հասարակությունը։ Հասարակությունը իր լայն իմաստով միշտ եղել է հետևորդը, միշտ եղել է քաղաքական վերնախավի, քաղաքական էլիտայի հետևորդը, եւ միշտ խափել են ժողովրդին, ասելով, որ ժողովուրդը արժանի է իր իշխող կառավարության։ Երբեք այդպես չէ։ Ժողովուրդը արժանի չէր, որ Քրիստոսին խաչեր։ Այսօրվա ժողովուրդն էլ արժանի չի դավաճան ղեկավարների վարքագիծը շարունակելու եւ տանելու։ Բայց այսօր ունենք մենք մի ճգնաժամ, որը կոչվում է հասարակական ճգնաժամ, որը բոլոր ազգերին բնորոշ է։ Մենք էլ որպես մարդ, որպես հին մի ազգ, այդ ճգնաժամը հաղթահարելու ենք եւ անցնելու ենք։ Ոչ հիասթափվելը պետք, ոչ հուսահատվելը պետք, ոչ էլ ուրիշ մի բան։ Հայ անհատը դեռի խոսքը ասելու է։ Եվ չի ասելու միայն Հայաստանի իշխանավորներին, այլ ասելու է աշխարհին։ Մենք նորից վերականգնելու ենք մեր հայ ժողովրդի փառք ու պատիվը։ 100 տարի հետո գալիք սերունդները ասելու են, որ երբ Հայաստանը 5 պակաս էր պատերազմի, ելան մարդիկ, որոնք հայ ժողովրդի դրոշը վեր բարձրացին եւ առաջ գնացին առանց վարանելու, առանց մտածելու, թե թուրքը ինչ է ասում, Միացյալ Նահանգները ինչ է ասում, ռուսը ինչ է ասում, պարսիկը ինչ է ասում։ Եվ նորից ու նորից 100 տարի հետո մեր շարավիղները հպարտանալու են այս օրերին կատարվելիք իրադարձություններին, հակառակ այն բոլոր հիասթափական վիճակները, որ կան։ Կտեսնենք այդ օրը շատ շուտ։ Ստացված կթագավորեստ։ Խնկարկենք բոլոր այն նհատակների հիշատակ։